Մասիս քաղաքի հարևանությամբ տեղակայված աղբավայրից անաբեռնվածության մասին տևական ժամանակ է բնապահպաններն ահազանգում են։ Պարզվում է աղբավայրի մշտական այցելուներն են դարձել նաև արագիլները։ Բնապահպան Սիլվա Ադամյանի խոսքով այն, որ արագիլներն աղբավայրերում են լինում, դա նորմալ է, բայց որ մեր երկրում այդքան աղբ կա, դա աննորմալ երևույթ է, որ մեր երկրում այդքան աղբ կա։ Որ արագիլները նաև աղբավայրերում են լինում, դա աշխարհում է այդպես։ Ոչ միայն արագիլները, շատ ուրիշ տեսակի թռչուններ, ոնց կաչաղակներն են, ագռավներն են, ամենակեց թռչուններ, նաև չայկաները, բորորները, իրանք ամենակեր են և աղբավայրերում իրանց կարելի է հանդիպել։ Բայց այն, որ այսպիսի աղբավայր մենք ունենք, որ իրանից վտանգ են ներկայացնում և որ թռչունները կարող են որոշակի էպիդեմիայի ուրեմն և հիվանդության տարածման վտանգ հանդիսանալ, դա միանշանակը։ Ի դեպ, զրույցի ընթացքում մասնագետը տեղեկացրեց նաև, որ արագիլները դարձել են նստակյաց թռչուններ, հիմա իրենք այլևս չեն չվում, որովհետև մենք լուրջ կլիմայական փոփոխություններ ունենք։ Մենք լուրջ կլիմայական փոփոխություններ ունենք, և դա իրենց վրա դրական, մեզ համար ասեմ դրական է, որ ասենք թռչունները մնում են այստեղ և չեն հեռանում, քանի որ հայթայթում են գեր, մեծ մասը արդեն հարթավայրել է ջերից։